Ես դե քո վարելը, քո ոճը գիտեմ, ինչպես քիչ առաջ էլ ասեցի, հրաշալի։ Հետաքրքիր է, վարում ես, չէ՞, հարսանիքներ։ Այո։ Օրինակ, մարդիկ ասում են, լավ, ող էլի գնանք վարենք, չնայած ես իմ լավ փող ա որ դա։ Մարդիկ ասում են, չգիտեմ ինչ բան, օրինակ մարդիկ հաճույք ա ստանում այդ կարծիքը։ Չէ, ես հաճույք եմ ստանում եւ ավելին ասեմ, անհամեստություն չհամարենք, մայստրո ջան, այս ամեն ինչի մեջ այդ նոր մոդայիկ բառեր կա, հա, այս տրենդը, այսպես ասած, ներմուծողներից, առաջնեկներից մեկը եղել եմ ես։ Եթե անուններ էլ չտամ, նույնիսկ բոլորը գիտեն, որ իհարկե Հայաստանում բոլորը գիտեն, չնայած հենց այն տարիներից սկսած եւ Ռուսաստանում եմ եղել, եւ Եվրոպայում եմ եղել, վարել միջոցառումներ, բան, այդ ամեն ինչը ես այդտեղ եմ հենց զգացել իմ, այսպես ասած, պիտանի լինելը կամ իմ պետքությունը, որ մարդիկ զգացել են, էլի, այդ, որտեվ ես էլ ձեզ պես, մայստրո ջան, ազնիվ եմ, անկեղծ եմ, երբ որ դուրս եմ գալիս այդտեղ, կենացը այն պոմպեզ վիճակներով, տենց բաներով, այն որ այդ կեղծավորությունը չկա, կա անկեղծ, ազնիվ, խորհրդի տեսքով, շնորհակալության խոսքի տեսքով, բարի մաղթանքի տեսքով։ Սոլիդ, ճիշտ, բան, կիրթ, առանց ձևակապ, եւ առանց ավելորդ բառեր։